այն կառույցները, ովքեր ի սկզբանե մարդու իրավունքների, հիմնարար ազատությունների մեծ հարցերով են զբաղված եղել, ինչպես են մեկնաբանում, որ իրենք են չեն տեսել, չեն լսել եւ չեն խոսում այս երևույթների մասին։ Կարծում եմ շատ տգեղ երևույթ է, երբ որ մեր նման հինավուրց ազգին կարող են նմանատիպ կուտ տալ, կներեք խոսակցականիս համար, եւ աչք փակել այդ երևույթների նկատմամբ ինչ-ինչ ժամանակավոր քաղաքական շահեր հետապնդելու համար։ Կարծում եմ ամեն յուրաքանչյուր մարդու գործչի մեկ օրվա անազատությունը չարժի որևէ քաղաքական շահի։ Ուստի ես նաև չգիտեմ, որպես հայ, որպես Հայաստանի քաղաքացի, թերևս դիմեմ առաջին անգամ մեր իշխանություններին, որ չի կարելի այս աճպարարությունը նման կերպ շարունակել եւ որևէ ձեր շահ, տարածաշրջանային շահ չարժե նրան, որ Հայաստանի Հանրապետության որևէ քաղաքացի գեթ մեկ օր մնա անազատության մեջ։ Լուծեք ձեր հարցերը այլ կերպ, ձեր շահերը հետապնդեք այլ կերպ, իսկ եվրոպական կամ միջազգային կառույցներին ես հորդոր էլ չունեմ ասելու, ուղղակի պիտի հետևություններ անեն, որ իրենք իրենց հեղինակությանը անդառնալի վնաս են տվել եւ չեմ կարծում, թե Հայաստանում ապագա որևէ իշխանություն մեծ հույս կկապի կամ հասարակությունը նման կառույցներին, նման ժամանակավոր, նման, չգիտեմ, այդ ծաղրանկարային իրենց պահող կազմակերպությունների նման, որ թղթի վրա այլ կերպ էր, հայտարարություններում այլ կերպ էր, առաջներում գեթ մի հասարակական ակտիվիստի կողքով մեկը անցներ, մի ոստիկան անցներ, մեծ տարածաշրջանային ոռնոց էին կապում, չգիտեմ ինչեր էին անում, մարդու իրավունքներ, ազատություններ, դեսպանատներ, իսկ այսօր կարծես Հայաստանը հայտնվել է Հյուսիսային Կորեայի կարգավիճակում, որտեղ որևէ հանրային խոսք լսելի չէ, իսկ այդ միջազգային կառույցներն էլ լուռ ու մունջ իրենց, չգիտեմ, գործն են անում, իրենց ընդմիջումն են անում եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հաշվին իրենց աշխատավարձերն են ստանում եվրոպական կառույցներից։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում եւ Telegram-ում։